Ամեն օր հազարավոր երևանցի ու նաև մարզերի դպրոցականներ ու ուսանողներ գալիս են այստեղ։ Արդեն մուտքի մոտ գիտեն, ոչ ոք չի ստիպելու, իրենք են ընտրելու իրենց նախընտրած մասնագիտությունը ու նույնիսկ ուսումնական ժամը։ Առանց նստարանների, առանց դպրոցական զանգի, անսահմանափակ ինտերնետով ու հզոր համակարգիչներով։ Հենց այսպես են սովորում ու կրթվում Թումո ստեղծարար կենտրոնի սաները։ Ֆրանսիայից ժամանել է Ատամ Ռաշան, ով անիմատոր է, եւ ցանկություն հայտնեցի, որպեսզի մասնակցեմ այս դասընթացին, եւ ամառային արձակուրդներին կարելի ասել, մենք ստեղծեցինք մեր անիմացիաները մեր ձեռքով։ Լիդա Գևորքյանն արդեն 2 տարի Թումոյում է։ Չի պատրաստվում հեռանալ, մինչև չդառնա դիզայներ։ Աշակերտների մեծ մասը գալիս է, որ սովորի 2 տարի, բայց մնում է 2-ից էլ շատ։ Թումոյում էլ լավագույն սաներից բաժանվել չեն կարողանում։ Սկսելով այդ երիտասարդ տարիքեն եւ ուժեղ հիմք դնելով, մենք պատկերացնում ենք, որ մենք կպատրաստենք հետաքրքիր եւ մրցունակ մի սերունդ, որ մեր ապագան կլինի, Հայաստանի ապագան կլինի։ Մարի Լու Փափազյանը Թումոյի տնօրենն է, երբ ծնվեց գաղափարը ստեղծել տեխնոլոգիական կենտրոն, արդեն գիտեր, թե ինչպիսին այն պետք է լինի։ Ազատությունը Թումոյի գլխավոր նպատակն է ու նաև միջոցը։ Արդա դպրոցական ծրագիր է, եւ որովհետեւ ինքնուրույն ազատ որոշելու, այդպես դպրոցի նման պարտադրված չեն երեխաները։ Իրենք պիտի ընտրեն իրենց ուզածը, իրենց սիրածը, իրենք իրենց ուղղությունները ընտրելու են։ Նորարարական Երևանյան կենտրոնը բացվեց 3 տարի առաջ, հենց սկզբից ամեն ինչ շոկային էր։ Բացման օրը ոչ միայն հրավառություն էր, այլ նաև իսկական տոն, Երևանում էր Սերժ Թանկյանը։ Ռոք համերգը տևեց մի քանի ժամ Թումո կենտրոնի նույնանուն այգում։ Այքին կոչում էին Թումո և լսել էինք պատահապար, և հետաքրքիր գտանք, որ այդ անունը, որ իրենք ստեղծել էին այս տարածքի համար, դակավին շենքի մասին չէինք խոսում, մենք որդեգրենք այդ անունը և հարազատ էր։ Սերժ Թանկյանն առաջինն էր, բայց ոչ վերջինը։ 3 տարվա ընթացքում Թումոյում հյուրընկալվել են Թումոյի սաներին լավագույն մասնագիտական խորհուրդներն են տվել աշխարհի հայ ու արտասահմանցի լավագույն դեմքերը։ Մեր մոտ շատ հետաքրքիր անձնավորություններ եկել են, Ռաֆիկ Գրիգորյանը եկել է Twitter-ից, եկել է Սկատ Թուֆանկջյանը, եկել են շատեր, Ռաֆի Սիմոնյանը, եկել է Ադոմեգոյանը, եկել են շատ ուրիշ մասնակիցներ, թե Անգլիայից, թե Ավստրալիայից, թե ուրիշ երկիրներից։ Նրանք եկան ու իրենց հետ բերեցին ոչ միայն նոր շունչ, այլ նաև նոր գիտելիքներ, պատասխան շնորհակալությունը չուշացավ։ Թումոցիները Ատոմ Էգոյանին նվիրեցին սեփական արտադրության շարժական լոգոտիպը, Տիգրան Համասյանի հետ էլ ընդամենը 3 օրում իսկական երաշտական տոն կազմակերպեցին։ Որովհետև Հայաստանում մենք փորձում ենք մի քիչ արհեստական ձևով այդ միջավայրը ստեղծել, և փոխանակ շուրջ լինելու մենք բերում ենք այդ ամբողջը։ Ուրեմն մենք քաչալերում ենք և հրավիրում ենք շատ հետաքրքիր անձնավորություններ, որոնք մասնակետներ են, և այդ մասնակետները ոչ միայն իրենց գիտելիքները բերում են իրենց հետ, այլ իրենց աշխատավոճը բերում են, իրենց մտածելակերպը բերում են։ Հենց այդպիսի համաշխարհային ճանաչում ունեցող մասնագետներից մեկի օգնությամբ էլ Ժանետան սովորեց երաչափ մոդելավորման բոլոր նրբությունները։ Լսեցի, որ կա նախագիծ երաչափ մոդելավորման ինտելեկտուալ խաղեր ենք ստեղծում 3DIVG, ու երբ որ մասնակցեցի, մենք սովորեցինք Cinema 4D, ու Cinema 4D-ով հիմա մոդելներ ենք ստեղծել շատ։ Ամեն մեկը հատ-հատ համոդելավորել ենք, այս դիվանը, այս սեղանը։ Թումո ստեղծարար կենտրոնում ուսանել կարող են բոլոր աշակերտները, նախ հայտնվում են Թումո կղզյակի նախապատրաստական փուլում, հետո արդեն հաղթահարում են բոլոր աստիճանները։ Երբ որ Թումո ուսանողը գալիս է Թումո կենտրոն, ինքը սկսում է ուսումնասիրել 4 հիմնական մեր ոլորտները, որոնք են թվային մեդիան, խաղերի ստեղծումը, կայքերի ստեղծումը, ինչպես նաև անիմացիան։
Թումոյի հիմնադրումից հետո այստեղ իր ծրագրավորման առաջին քայլերը սկսեց նաև Արթուրը։ Անկեղծանում է դեռ իր ստեղծած կայքն ու խաղը թերի են, բայց նաև հպարտանում է դրանք առաջինն են ու սեփական ձեռքերով ստեղծածը։ Այս կայքը Թումոյի կաֆետերիայի մասին է, Թումոյի կաֆետերիայի մենյունը։ Հպարտանում են ոչ միայն սաները, այլ նաև դասախոսները, տարիքային չնչին տարբերությամբ ու առանց ուսուցչական խստության։ Մարզիչները պատրաստ են նոր սերունդը դարձնել թվային։ Եթե երեխան վերջում, ասենք, եկավ ծրագրավորման 16, բայց ծրագրավոր չդարձավ, մեկը ինքը գիտի, թե ինչա ծրագրավորում։ Կան երեխաներ, այնտեղ 12, 13, 14 տարեկան, աղջիկ թե տղա ընդհանրապես կապ չունի, որոնք որ այս տարիքում արդեն տալիս են շատ գերազանց արդյունքներ ու ճիշտ ասած մենք վարդ ենք դրանով։ Հայկական խաղերի, բջջային հավելվածների ու ծրագրերի պակաս այստեղ չկա։ Թումոյի սաների անիմացիոն ֆիլմերից մեկը արդեն մասնակցել է հայկական անիմացիաների ռեանիմանիա մրցույթին, գրավել է երկրորդ տեղը։ Թարս խաղը նույնպես թումոցների ստեղծագործությունն է, ձմեռ պապի արկածներն են ամանորից առաջ։ Թումոյի սաների շնորհիվ է նաև, որ գունագեղ ու տեխնոլոգիական դարձան Թումոյի շատրվանները։ Եռաչափ մոդելներ, անիմացիա, թուղթ ու գրիչով, նույնիսկ եռաչափ տպիչով ստեղծված իրեր։ Գրաֆիկական դիզայն իր գիտելիքները Թումոյի սաներին է փոխանցում Սիրիայից Հայաստան տեղափոխված Թալինը։ Մենք ունենք workshop system, որտեղ երեխեքը շփում ունենան դասընթաց վարողների հետ եւ միասին աշխատեն, որ զարգացնեն կարողություններ, technical, artistic եւ professional skills։ Դասընթացները ունեն 3 հիմնական մակարդակ, beginner, intermediate, advanced։ Advanced level-ը անցնելուց հետո երեխեքը նաև ունեն հնարավորություն մասնակցեն project workshop-ի մեջ, որտեղ ժամանակահատված ավելի երկար է եւ գիտելիքների աշխատանքի բարձրության մակարդակը ավելի բարձր է։ Նրանք նվագում են iPad-ներով, ստիպում են շարժվել անշարժ առարկաներին, տպում են եռաչափ իրեր, ստեղծում են 3D պատկերներ ու անիմացիոն ֆիլմեր, լուսանկարում են ու լուսանկարվում։ Նրանք բոլորը Թումո սերունդն են։